Ոչինչ շատ սիրելի Facebook-յան ընկերներ, հայրենակիցներ, խնդրում եմ միացեք շատ կարևոր թեմայի շուրջ պետք է խոսեմ ձեզ հետ, որպեսզի բոլորը տեղեկացած լինեք ինչ է կատարվում եւ ինչից ոնց պետք է բոլորս մանավանդ սփյուռքահայերը շատ ուշադիր լինեն։ Խնդրում եմ տարածեք եւ մեր ընկերները միանան։ Ես շատ կարճ որոշելի գրառում անեմ, բայց որ ոնց իմ այդ գրառումը շատ երկար կստացվեր, դրա համար որոշեցի ուղիղ եթերի միջոցով ձեզ հետ խոսակցություն ունենամ, ասեմ այն ամենի, կիսվեմ ձեզ հետ այն, ինչ կատարվում է, որոշ մարդիկ իրենց ոնց են պահում, որպեսզի դուք բոլորը տեղեկացած լինեք։ Լավ, սիրելի Facebook-յան ընկերներ, ես որպեսզի երկար չսպասեմ, ես իմ ասելիքս ասեմ, հույսով եմ բոլորը կտարածեք, անխնդիր կտարածեք, որպեսզի բոլոր մեր ընկերները տեղեկացած լինեն։ Սիրելի հայրենակիցներ, Facebook-յան ընկերներ, ուրեմն ինչ է կատարվում։ Կատարվում է այն, ինչ մենք մերժել ենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները 2017 թվականին մերժել են, ինչ որ մարդիկ այսօր ներկայանալով իրենց ձևակերպելով Հայաստանի Հանրապետության իշխանության աջակիցներ ճակերտերի մեջ զբաղված են բառից բուն իմաստով մաշինիկությամբ։ Ինչ են անում նրանք, սիրելի Facebook-յան ընկերներ։ Ուրեմն անձապինց որոշ մարդիկ ասում են, որ բա մանվել, բա գիտեք ոնց ձևակերպեմ, որ ավելի ճիշտ լինի, որոշ մարդիկ ինձ ասում են մանվել, բա եթե այս բանը դու ասես, բարձրաձայնես, էսանինան, դա սիրուն չի նայվի, դա գործտալ կնայվի, դա լավ տղություն չի լինի։ Այսինքն, սիրելի Facebook-յան ընկերներ, գիտեք ինչ է, եթե ես մանվելը, ու իմ նման 100 հազարավոր քաղաքացիներ մերժել են հին վարքերը 20 տարվա օրակարգը, ռեժիմի ստեղծած օրակարգը, այսինքն այդ օրակարգից մեկը, եթե ինչ որ քաղաքացի, ինչ որ մի հատ անօրինականություն է նկատում, ինչ որ մի հատ մաշենիկություն են նկատում, եթե այդ քաղաքացին պետք է բարձրաձայներ, այդ քաղաքացուն ասելու էին դու գործ տվող ես, դու լավ տղա չես, դու քուչի տղա չես, դա կներ բանակում, կներ ուսումնական վայրերում, դպրոցներում, բուհերում, շարքային կյանքում, մի խոսքով, ամենտեղ էդի 20 տարվա օրակարգի մեջ ամենառաջի ծրագիրներ ֆիքսած, որպեսզի քաղաքացիների մեջ էդի սերմացնեն, որ եթե հանկարծ այ տեսեք, եթե դուք անօրինականությունը կամ ինչ որ մի հատ սխալ քայլ, որ կառավարության անունից, վարչապետի անունից կամ ես իմ չգիտեմ ում անունից մարդիկ ելույթներ են ունենում, ըստեղ ընդեղ են եթում, ինքնավստահվում են, կառավարության անունից, վարչապետի անունից մարդիկ ներկայանում են, վրոձի իրենք արդար մարդիկ են, պայքարող տեսակ են ու կառավարության անդամների անունից, վարչապետի անունից սփյուռքից գումար են մուրում, իբր իրենք նեղության մեջ են, իրենք պարքեր ունեն, վարկեր ունեն, տոկոսներ ունեն, ուրեմն լսեք ինչ եմ ասում, ես Մանվել Սարացյանս պայքարելու եմ նման տեսակի դեմ, սիրելի ընկերներ, քանի որ ինձ բավական զապիսներով, վիդեո զապիսներով, գալասավորներով ապացույցներ ունեմ, ես անիմաստեղը երբեք չեմ խոսում, քանի որ ինձ հստակ ունեմ ապացույցներ, այդ ապացույցների հիմով ես հիմա ելույթ եմ ունենում, կիսվում եմ ձեզ հետ եւ հետագայում ես իմ այդ ապացույցներով ես կաշխատեմ տվյալ տեսակի դեմ եւ այդ տվյալ տեսակը պատասխանատվության կենթարկվի։
Դրանում կասկած չկա։ Ու թող որևէ մեկը չհամարձակվի ասել, որ ես իմ անունից խոսամ, ինձ օրինակ բերեմ, որպեսզի հետագայում խնդիրներ չլինի, ես որևէ բարոյական իրավունք չունեմ, ով ինչ ճանաչում է գիտի, ով էլ հերվից է ճանաչում, նույնպես գիտի, թե մենք ոնց ենք պայքարել եւ միջև հիմա էլ ոնց ենք պայքարում հանուն մեր ազատության, խոսքի ազատության, հանուն մեր ընտրության իրավունքի, հանուն մեր հզոր ապագայի ճակատագրի համար։ Ես որևէ իրավունք չունեմ ասելու, որ ես պաշտպանել եմ կամ պաշտպանում եմ վարչապետին։ Ես այդ իրավունքները չունեմ, ընդհակառակը ես պաշտպանվում եմ Նիկոլ Փաշինյանով։ Եթե ինչ-որ մեկը կփորձի կամ փորձել է կամ միջև հիմա էդի օգտագործում է, ասելով, որ ինքը պաշտպանել է կամ պաշտպանում է կառավարությանը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, այդ մարդը չարաչար սխալվում է։ Մենք բոլորս պաշտպանվել ենք այսօրվա կառավարությունով Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Եվ ուրեմն բերենք էսի ֆիքսենք եւ սահմանափակենք այս խոսակցությունը, որ ինչ-որ մեկի պաշտպանել է։ Մենք բոլորս պաշտպանվել ենք մեր ընտրյալով Հայաստանի Հանրապետության վարչապետով իր թիմի հետ հանդերձ միասին։ Սա ես պաշտպանելու եւ չպաշտպանելու վրով, գործ տալու վրով ասել։ Երկրորդը դա գործ տալն է, որ ասում են ինչ-որ բան, եթե բարձրաձայնում ես, ինչ-որ բան ասում ես, դա լավ տղություն չի, դա գործ տալ է կոչվում Մեսյանենյան։ Ուրեմն այն մարդկանց է վերաբերվում, ովքեր ասում են, եթե դու կանոնականությունը մաշենիկներին բացահայտում եք, դա գործ տալ է կոչվում, այդ մարդիկ ամենաանբարոյական, անհայրենիք սրբապիղծ մարդիկ են։ Մենք այո 20 տարի ապրել ենք այդ կարգավիճակով, այդ օրակարգով, որ մեզ ասել են, թե ծառայ բանակում, ամենտեղ թալանել են, մաշենիկություն են արել, սրան նրա անունի տակ գումարներ են կորցկել, սրան անունների տակ ինքնավստահվել են եւ մարդիկ լռել են մի պարզ պատճառով, որովհետեւ իմացել են գործ տալը վատ տղություն է։ Գործ տալը դա էլ թաղի լավ տղա չտենլի, թաղում իրենց բակում, իրենց գյուղում, իրենց քաղաքում իրեն մի աշկով, մի ուրիշ ձև են այլու ասում, արա սա գործ տվող է։ Սա եթե ճիշտը բարձրաձայնել է, եթե մաշենիկին, խուլիգանին, սրա նրա անվան տակ ինքնավստահողներին բարձրաձայնել է, ուրեմն այդ մարդը գործ տվող է։ Բա ինչ պետք է անենք, չբարձրաձայնենք, բա թողենք ինչ-որ մաշենիկներ, ինչ-որ իրենց դնեն ակտիվիստի տեղ, որպեսզի իրենք հայրենասեր են, աջակցում են կառավարությանը, եւ այդ իրենց էջերը, Facebook-յան էջերը օգտագործեն սպյուրքից փող մուրան, հա? Դա մենք թույլ չենք տալու։ Եվ այդ տակակներին բացահայտելու ենք եւ իրենք պատժվելու են ամենայն դաժան ձևերով։ Եթե ինչ-որ մեկը կմտածի, որ սա գործ տալ է, կամ այդ տվյալ մարդով բարձրաձայնում է ինքը լավ տղա չի, ես ուղիղ ասում եմ, տվյալ մարդիկ ամենավերջի սրբապիղծ, անհայրենիք, անբարոյականի վաստակներ են։ Ինձ թվում է հասկացողները հասկացան, եւ ուրեմն սիրելի
մանավանդ սիրելի սփյուռքահայեր, շատ ուշադիր եք եղում, շատ ուշադիր, սկսած իզնից, եթե, մենք սենց խոսում ենք, ես նորից իմ վրա եմ օրինակը բերում, այ որ մենք սենց խոսում ենք, կամ պայքարել ենք, կամ եսի միջան, հերվից, ասում եք, այս ինչ լավ տղա է, մանվելը, ես տեսեք իմ վրա եմ օրինակ բերում, ասում եք, օй, մանվելը, այս ինչ լավ տղա, այս ինչ դուխով տղա, այս ինչ ճիշտ բառեր ասում, մանվելն է փորձում է իր այդ հարգանքը, որ ձեր մոտ վայելել է, Facebook-յան այս բաների միջոցով, փորձում է ձեզ օգտագործի, ասելով, որ մանվելը, օй, վարկեր ունի, պարքեր ունի, տան վարձի օրնա, լույսի վարձի օրնա, դեղի փողի օրա, դեղ պետք է առնենք ամեսյանինյան, և սփյուռքից փող մուրա, խնդրում եմ, երբեք մանվելին չվստահեք, չուղարկեք մանվելի վրա 10 լումա, որովհետև մանվելը որևէ բարոյական իրավունք չունի, իր պայքարը, իր այս Facebook-յան էջը օգտագործի, մանավանդ սփյուռքահայերին օգտագործի իր անձնական շահերի համար։ Ես նորից եմ ասում, մանվելը և մանվելին նման հարյուրահազարավոր քաղաքացիներ կատարել են իրենց պարքը և կատարում են մինչ առեսօրս և կատարելու են մինչև իմ կյանքի վերջը և համոզված եմ ինձ հետ համաձայն են հարյուրահազարավոր քաղաքացիներ։ Եվ մանվելը վստահ ասում է, մանվելը չի պաշտպանել Նիկոլ Փաշինյան, չի պաշտպանել կառավարությանը, Նիկոլ Փաշինյանի թիմին։ Մանվելը պաշտպանվել է Նիկոլ Փաշինյանով և իր թիմով։ Եվ նորից համոզված եմ ինձ հետ համաձայն են հարյուրահազարավոր քաղաքացիներ։ Ուրեմն մանվելս որևէ բարոյական իրավունք չունի իր Facebook-յան էջը օգտագործի հանուն անձնական շահերի համար, ներկայացնելով իրեն ակտիվիստ կամ հայրենիքի ոչ, այս մեր բոլորիս պարքն է, սիրելի Facebook-յան ընկերներ, մանավանդ սփյուռքահայեր, խնդրում եմ զգոն եղեք, ուշադիր եղեք, ես մի բան գիտեմ, որ ասում եմ, հերվից մարդիկ էլի իմ վրա եմ օրինակ բերում, ես հիմա որ սենց խոսում եմ կամ խոսացել եմ, ովքեր ինձ ճանաչում են, հերվից մոտիկից ճանաչողները ճանաչում են, հերվից ճանաչողները կարող է իմ մասին ասեն, այս ինչ լավ տղա է, սրա նման տղա չկա, բայց որ հետս 2-3 օր մի շաբաթ շփվեն, համոզված եմ, որ իրենց կարծիքը կփոխեն։ Տեսեք, ես իմ վրա եմ օրինակը բերում, որպեսզի ոչ մեկի համար վիրավորական չլինի։ Մինչև ապացույցներով ես այդ մարդկանց դիմակը ես պատռել եմ, մնում է բացահայտեմ իրանց իսկական դիմակը։ Մինչև կբացահայտեմ իսկական դիմակները այդ մարդկանց։ Այդ վաղ կիմանաք ես ում մասին եմ խոսքը բերում, ում մասին է խոսքը։ Բայց հիմա ես իմ որով եմ օրինակ բերում։ Քանի որ ազնական շփումներ չեք ունացել, հերվից տպավորությունը շատ ուրիշ է երևում։ Հերվից մարդիկ իրենց ներկայացնում են այնպես, բայց իրական կյանքում մարդիկ այնպես չեն, ինչպես իրենք իրենց ներկայացնում են։ Խնդրում եմ, ուզում եք օգնեք, ուզում եք լավություն արածնեք, սա պետություն է։ Պետություն ունի պետական հաշվեհամարներ, հիմնադրամներ, քավլիցի, բաժալ խնդրեմ, օգնեցեք, բայց երբեք մանվելի էջին մի վստահեք, անձնական շարքային, քաղաքացի ակտիվիստ, պայքարող, ազնիվ մանվելի էջին մի վստահեք, ու մանավանդ է մարդու մի վստահեք, որ ինք իրեն ներկայացնում է ակտիվիստ պայքարող տեսակ և փորձում է փող մուրալ սփյուռքից, ասելով տան վարձի զորնա, դեղի փողի օրնա, չգիտեմ, տոկոսի զորնա և տասնյակ է ձև պատճառաբանություններ, դուք էլ բռնեք և իրանց վրա փող ուղարկեք։ Ասում եմ, այդ մարդիկ մաշենիկներ են, ովքեր իրենց էջերը օգտագործում են, իրենց այդ ստիշ ճղճղոցները օգտագործում են հանուն իրենց շահերի։ Մի վստահեք ոչ մեկի, մի հավատացեք, խնդրում եմ, ես նորից եմ ասում, ոչ մեկը հեշտ գումար չի աշխատում, հեշտ գումար չի աշխատում,
թող գնան աշխատեն, իրենց տան վարձերն էլ լուծեն, իրենց տոկոսներն էլ լուծեն, իրենց խնդիրները հոգան։ Բոլորին էլ խնդիրներ ունեն, հոգսեր ունեն, ոչ մեկը պարտավոր չի, ոչ մեկի խնդիրները, հոգսերը հոգսալու ինչա, ինքը իրան ներկայացնում է ակտիվիստ, որ ինքը իր պարտքն է կատարել։ Ու որևէ մեկը թող շահարկի, որ նորից եմ ասում։ Facebook-յան որոշ ես ակտիվիստներին է վերաբերվում, որոշ մարդկանց, որևէ մեկը չշահարկի, որ ինքը ինչ-որ մի բան արել, ինչ-որ, չգիտեմ, երկու բառ խոսացել ուղիղ եթերով, հավայն ես ճղճղալով, խմած հարբած վիճակով, կամ այս ինդիմադիրներին ինձ մի երկու հատ դուրեկան խոսք ասել, ինչ ուզի են կարանի, դուք ձետ պարքն եք կատարել, մենք բոլորս, ես օրինակ ինչ արել եմ, ես դա կատարել եմ իմ պարքս, և ես ոչ մեկի չեմ պաշտպանվել, ընդհակառակը ես պաշտպանվել եմ, և դրա համար որևէ մեկը որևէ բարոյական իրավունք չունի, իրանց այս Facebook-յան էջերը օգտագործի ազնական շահերի համար, կառավարության անունը տալով, վարչապետի անունը տալով, գնան ես իմ քաղաքներ, ես իմ որտեղ ասեմ, որ մենք եկել ենք ձեզ քաղաքապետ ընտրենք, դուք պետք է քաղաքապետ դառնաք, ինձ վերևից ասել են, որ դու իրավունք ունես ինձ 2-3 անգամ զանգես, ինձ վերևից ասել են, որ այս մարդը պետք է քաղաքապետ լինի, դրա համար է մեկ է, ես քեզ օգնելու եմ, ես սրան եմ ճանաչում, նրան եմ ճանաչում, մարդկանց անունի հետ խաղան խայտարակեն, ուզենան խայտարակեն, դա մենք թույլ չենք տալու ձեզ, դա մենք թույլ չենք տալու ձեզ այ մաշենիկներ, դուք բոլորդ պատասխան եք տալու ձեր, ինձ էլ գալասավոյ սապշեներ են ուղարկել, որոշ մարզպետների հասցեին, ասելով, որ մանվել ես մարզպետը կոռումպացված է, այս ինչ բանը քանդել ծախել է, կարաս ուղիղ եթեր մտնես, այն ձև անես, որ խոսքը հասնի վարչապետին, պատասխան ես տալու, գալու ես ձեր մարզպետի դեմը կանգնելու ես, ասածդ ամեն բառի վրա համար պատասխան ես տալու, գալու ես գալասավոյները միացնելու եմ, տվյալ մարզպետի մոտ, և դու պատասխան ես տալու, և հիմնավորելու ես, արդյոք այդ մարզպետը կոռումպացված է, արդյոք այդ մարզպետը շենքը քանդել ծախել է իր կնոջ հիվանդության հարցերն ա լուծել, թե ոչ, գալասավոյ զապիսների մոտս կա, գալու ես լակոտիկ, գալու ես, ասածդ ամեն բառը հիմնավորելու ես, ու այդ ամեն ասում ես մարդկանց անունի տակ, որ դու ինչ-որ վարչապետ ես ճանաչում, ոստիկանապետ ես ճանաչում, չգիտեմ ում ես ճանաչում, որևէ մեկը իրավունք չունի, որևէ մեկի անունից գնա ինքնավստահվի, որոշումներ կայացնի, որևէ մեկը իրավունք չունի կառավարության, վարչապետի անունից, կամ կառավարության որոշ մարդկանց անունից ինքնավստահվի և սփյուռքից փող մուրա, ասելով սրան եմ ճանաչում, նրան եմ ճանաչում, դուք այդ կռիսներ բացահայտվել եք, դուք այդ տականքներ բացահայտվել եք, ես ձեր դիմակները պատռել եմ և դուք պատասխան եք տալու օրենքով ամբողջ խստությամբ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին մերժել է հայտնի մարդկանց անունի տակ ֆրֆրացողներին, իրենց լավ զգացողներին, հայտնի մարդկանց անվան տակ կառավարության, վարչապետի կամ նախարարների, չգիտեմ, պատգամավորների անվան տակ փող մուրացողներին, այդ վարքերը դա մերժված վարքեր են, որը հիմա որոշ մարդիկ օգտագործում են։
Մենք դա ես դա ձեզ թույլ չեմ տալու եւ պատասխան եք տալու, պատասխան, չկասկածեք, պատասխան եք տալու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որից մեկն է ես եմ եղել, մենք այդ վարքերը, այդ օրակարգը մերժվածների մերժել ենք եւ ձեր նմաններին, որ դուք ձեր Facebook-յան էջերը օգտագործում եք հանուն ձեր ազնական շահերի, սրա նրա անվան հետ խաղում եք, սրա նրա անունն եք օգտագործում, ձեզ դնում եք իբր ակտիվիստի տեղ, հայրենասերի տեղ, եւ ձեր ազնական Facebook-յան էջերը, ձեր մանավանդ սփյուռքահայերին օգտագործում եք ձեր ազնական շահերի համար, շոհարկելով կառավարության վարչապետի ու ձեր պայքարը, Լա ձեզանից որոշակի մարդիկ, մի աղջիկ, թե երկու աղջիկ, մեկ է մի քանի հոգի, իրենց պայքարի մեջ ընդհակառակը, իրենց դասերից խոսալաձևով, բառապաշարով, իրենց արարքներով ոչ մի օգուտ չեն տվել բացի վնասից։ Ժողովուրդը նայել են, ասել են էս չի վարչապետի աջակից, սրա վիճակին, սրա բառապաշարին, սրա խոսալաձևին, հարբած վիճակով սրա օղի եթեր մտնելուն, էդ են ասել, ու դուք ձեր նմանը, զինվորի ծնողից, հաշվի համարներ ուզում, որ պտի ինչ որ Ամերիկայից ասում եք փող պտի փոխանցեն, 3-4 օր անցնում այդ փողը չեն փոխանցում, ու լա մի հատ է վտարիչնի երկրորդ անգամ եք ուզում հաշվի համար, հա իկրիսներ, ու ձեր նմանները գնում են քաղաքներ ինչ որ տեղեր մարդիկ իրանց ասում, դուք անուն ունեք, ձեզ սիրում են, եկել ենք, ինձ ասել են, որ ձեզ քաղաքապետը թեկնածու առաջադրեն, ես եկել եմ քեզ օգնեմ, մարդիկ իրանց խափում, էդի գալիս ասում եք, այս ինչ մարզի մարզպետը կոռումպացված է, այս մի բանն արեք, կարակուղի եթեր անեք, բան հասնի խոսքը վարչապետի, այսա կհասնի, վարչապետին է կհասնի, տվյալ մարզպետին է կհասնի, փոգալասավոյները իմ մոտ սախրանի տեղած է, կգաս, տղա ջան, մարզպետի կաբինետում կնստես, գալասավոյներդ, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պայքարող քաղաքացի, իմ մոտ հարցեր առաջանում, ասել ես, այս մարդը, տվյալ մարզպետը կոռումպացված է, այս ինչ բանն արել է, խնդիր չկա, կգաս, կաբինետում կնստես, ասածներդ կհիմնավորես, ու ով օրել, կփորձի, այն քաղաքացու, ինձ և իմ նման քաղաքացիներին, ասելով, որ դու գործտվող եք, եթե մենք ճշմարտությունը բարձրաձայնում ենք, սրիկայությունը, խաբեությունը, դավաճանությունը, գողությունը բարձրաձայնելու ենք և բարձրաձայնում ենք, եթե ինչ որ մեկը կփորձի մեր տեսակին ասի, որ մենք գործտվող ենք, ինքը ուրեմն ամենաանբարոյականի անհայրենիք անբարոյական անձնավորությունն է։ Այդ գործտալը, որ մոդ է եղել 20 տարի, մեր ապագան գնդակարեց, Հայաստանի Հանրապետության ապագան գնդակահարեց, Հայաստանի Հանրապետության հարստությունը թալանեց, իր չգործտալով, այդ մոդայով, որ կարեի գործտվող ես, թաղի տղա չես, քուչի տղա չես, արա ոնց, արա սա գործտվող է, սա քուչի տղա չի, այդ գործ չտալու այդ մթնոլորտի տակ այդ 20 տարվա օրակարգը, որ սերմացած է եղել մեր մեջ, սկսած դպրոցից, ինստիտուտներից, բուհերից, բանակից, շարքային կյանքից, որ քաղաքացիները լռել են, վախեցել են, որ իրենց ճիշտը բարձրաձայնեն ասելով, որ գործտվող են ասելու, բոզ են ասելու կներեք արտահայտությունս համար, կամ տանելու են պատվաններում, սատկացնելու են, կամ կարող են ձեր, դուրս գամ, հեսա կրակ են ինձ,
ամենամոտիկ ընկերներս գիտեն, եթե ինձ հանգարց կրակեն, ովքեր են կրակելու։ Էդ էլ ասեմ, որ հանգարց փորձ չանեք։ Դրա համար մեր լռելով գործ չտալով, ես նորից եմ ասում, մեր լռելով եւ գործ չտալով, մեր լռությամբ մենք պարտվեցինք 44 օրյա պատերազմում, ժամանակավոր պարտվեցինք 44 օրյա պատերազմում, որտեղ մեր լռությամբ բանակը թալանվել էր, մաշինիկություն էին անում, բայց մենք լռել էինք։ Մեր լռությամբ գնդակահարվեց ազգի ապագան, մեր լռությամբ թալանվեց ազգի հարստությունը, մեր լռությամբ արտագաղթեցին կես միլիոնից ավել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Եվ ինչեր ասես, որ չարեցին մեր լռությամբ, մենք չենք լռելու, մենք բարձրաձայնելու ենք այն ամենը, ինչ ի վնաս Հայաստանի Հանրապետությանն է, մենք բարձրաձայնելու ենք այն, ինչ ի վնաս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընտրված իշխանության դեմ է, մենք բարձրաձայնելու ենք այն մարդկանց, ովքեր վարչապետի, նախարարների կամ ինչ-որ պատգամավորների անվան տակ ինքնավստահվում են եւ մաշինիկությամբ են զբաղված։ Մենք բարձրաձայնելու ենք այն մարդկանց, ովքեր ասում են, «Էս մի մարզպետ, էս մի նախարարը կոռումպացված է, թալանել է, էս արել, են արել», բարձրաձայնելու ենք, տանելու ենք, կանգնացնելու ենք տվյալ մարզպետի կամ նախարարի դեմը, ասենք տղա ջան, դե հիմնավորի ասածներդ։ Բարձրաձայնելու ենք, մենք բարձրաձայնելու ենք այն մաշենիկներին, ովքեր գնում են քաղաքներ, տեղեր ասում են, մենք եկել ենք ձեզ օգնենք, դու քաղաքապետ պետք է լինես եւ մարդկանց անունի հետ փորձեն խաղան։ Բարձրաձայնելու ենք, ասել ենք, Արիստե, ում ես ճանաչում, ով է քեզ ասել, ում պետք է դու զանգես, ում իրավունք ունես զանգելու, մի անգամ կամ երկու անգամ, ով է քավորդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, կամ քաղաքացու կողմից ընտրված վարչապետին հետարքիր է, ով ում քավորն է, հա? Արդյոք դուք ունեք այդ իրավունքները, այո, ես պայքարելու եմ այդ տեսակի դեմ, պայքարելու եմ, բարձրաձայնելու եմ եւ պատասխանատվության եմ ենթարկվում։ Եթե ինչ-որ մեկը իմ այդ արարքների վրով ինձ կասի, որ ես գործտվող եմ, ինքը ուրեմն անհայրենիք, անբարոյականի վաստակ է։ Մենք պայքարում ենք հանուն արդարության, մենք պայքարում ենք 20 տարվա օրակարգի դեմ, որը մերժվել է եւ թույլ չենք տալու, որ ինչ-որ մեկը փորձի այդ մերժված օրակարգով շարժվի ու շահարկելով իշխանության անունը, թույլ չենք տալու, դա մենք մերժել ենք եւ որևէ մեկը չփորձի դրանով ինչ-որ մեկին ասի դու գործտվող ես, թաղի տղա չես, քուչի տղա չես, եսի ինչ չես։ Մենք չենք լռելու։ Ես ավելի ազատ կխոսեմ մի քիչ ուշ, քանի որ տվյալ մարդիկ իմ զանգերին չեն պատասխանում, ես խոստանում եմ այդ մարդկանց հետևից գնալու եմ, տներից հանելու եմ եւ իրենք օրենքով ակուրատնի, օրենքի տառին համապատասխան պատասխան են տալու իրենց արարքների համար։ Պատասխան են տալու։ Ուրեմն սիրել մանավանդ սփյուռքահայեր, շատ ուշադիր եղեք, նորից եմ ասում, ես ինձ եմ օրինակ բերում, Մանվել Սարհատյանը ինչ արել է, ինչ անում է, ինչքան ով որ կարացել պայքարել է, Մանվել Սարհատյանը իրավունք չունի ասելու ես վարչապետին պաշտպանել եմ։ Ոչ, Մանվել Սարհատյանը պաշտպանվել է վարչապետով։ Մանվել Սարհատյանը կատարել է իր պարտականությունները։ Իսկ թվում է պետք է ես երկու նախադասությունները ֆիքսենք, որ ֆիքսենք արդեն էլ որև մեկ իրավունք չունենա ասելու, բա ես մի բան արել եմ, ես մի բան ասել եմ, ես քան քայլել եմ, այստեղ եմ գնացել, այնտեղ եմ գնացել, ես բանը իրավունք ունեմ ասելու, կառավարության վարչապետի անունից իրավունք ունեմ ես իմ մաշինիկություն անելու, հա? Ուշադիր եղեք,
Սիրելի հայրենակիցներ, մանավանդ սփյուռքահայեր, ուշադիր եղեք։ Հերվից ամեն ինչ ուրիշ ձև է երևում։ Ես նորից եմ ասում։ Ես հիմա ինձ շատ մարդիկ, որ հետս չեն շփվել, չեն ճանաչում, բայց ովքեր հերվից են ճանաչում, կարող է իմ մասին այլ տպավորություն ունենան, բայց որ հետս շփվեն, դες ես ինձ եմ օրինակ բերում, որ որևէ մեկին որով բան չլինի, բայց որ հետս մի քանի օր, 2-3 մի շաբաթ շփվեն, իրենց կարծիքը համոզված եմ, որ հաստատ կփոխեն։ Սենց հերվից ուղի եթերների միջոցով մեր Facebook-յան էջերը օգտագործելով ներկայանում ենք այն, որը իրականում չկանք։ Դες ես ինձ որով եմ օրինակը բերում, որ ոչ մեկի անձին բան չանեմ։ Այո, եւ կան այդպիսի մարդիկ, որ ներկայանում են այնպես, ինչպես որ դիմացին իրեն ընդունում է, բայց իրականում մարդիկ այն չեն, ինչպես իրենք են ներկայանում։ Իսոմա ես կարացա իմ մտքերը արտահայտվեմ եւ այդ քանդերբազի խաղացողներին ասում եմ, եթե կլսեն իրենք լսողները, իրենք մի քանի հոգի են, 3-4 հոգի են, իրենք իրենց հաշիվ կտանούν մասին խոսքը եւ կսպասեն իմ գալուն։ Կսպասեն իրենց պատասխան տալու ժամանակին։ Քանի որ իմ զանգերին չեմ պատասխանում, ստիպված եղա այս միջոցով ես արտահայտվեմ։ Նորից եմ ասում իմ պայքարի գինը, իմ սեփական կյանքս է, մենք մտել ենք այս պայքարի մեջ եւ պայքարելու ենք մինչեւ վերջ, պայքարելու ենք այն մարդկանց դեմ, ովքեր փորձում էին այրան, սրի թրի լեզվով տիրանան հայ ժողովրդի ընտրության իրավունքին, ինչպես իրենց մոտ չհաջողվեց, եւ միջ առերեսորս մենք պայքարում ենք այդ տեսակի դեմ, քանի որ իրենք միջ առերեսորս էլ փորձում են սպառնան հայ ժողովրդի ընտրությանը, դրա հետ զուգահեռ նաեւ պայքարելու ենք այն տականքների դեմ, ովքեր հայ ժողովրդի ընտրության անունից ինքնավստահվում է եւ մաշենիկությամբ է զբաղված։ Չկասկածեք, այսքանը Աստված մեզ հետ ամեն ինչ լավ է լինելու։